Բարի երեկո, եթերում հայլուրի հիմնական թողարկումն է, ես Քրիստինե Մելքոնյանն եմ, առաջիկա օրերի ընթացքում առաջարկում եմ դիտել։ Մեզանում քայլ առ քայլ արմատավորում ենք, որ իշխանությունն ու ընդդիմությունը թշնամիներ չեն եւ պարտադիր չէ, որ ուժեղն իր ուժը ցույց տալու համար անպայման տրորի դիմացին։ Սովորում ենք մեծարել ու գնահատել նախկին առաջնորդների վաստակը։ Նախագահ Սարգսյանի սպասված ելույթը Ստրասբուրգում եւ տեսակետը արտահերթ ընտրությունների հնարավորության մասին։ Ինչպես է հասարակությունը վերաբերվում իշխանություն արտախորհրդարանական ընդդիմություն երկխոսությանը, սոցիոլոգների արձագանքը։ Չի կարող հարցականի տակ դրվել Արցախի ժողովրդի ազատ ու անվտանգ ապրելու իր հողի վրա սեփական ճակատագիրն ինքնուրույն տնօրինելու իրավունքը։ Նախագահ Սարգսյանն ուրվագծում է հայկական կողմի ակնկալիքները Կազանյան հանդիպումից։ Ինչ ակնկալիքներ ունեն ադրբեջանահայ փախստականները հակամարտության հնարավոր կարգավորումից։ Երևանում գումարվել է ադրբեջանահայերի լիազոր ներկայացուցիչների համագումարի հերթական լիագումար նիստը։ Աչքդ լույս, մոտ 2 տասնամյակ ցածր լարման հոսանքի օգտվող քաղաքացիների համար չթարթող լույսն իսկական հրաշք է։ Լուծվեց արդյոք Էջմիածինցիների հոսանքի խնդիրն ու ինչպես։ Հայաստանն ու Վատիկանը մշակութային նոր հարթությունում, ինչ է քննարկել Մոնսինյոր Ռավասին մշակութային նախարար Հասմիկ Պողոսյանի հետ։ Հայկական ներկապնակ Գարունը Սյունիքում, ինչպես են վրցնի 26 վարպետներ տեսնում Սյունյաց վնաշխարի գեղեցկությունը։ Եվ ուղիղ 70 տարի առաջ այսօրը ֆաշիստական Գերմանիան հարձակվեց խորհրդային բազմազգ միության վրա ու սկսվեց մարդկության պատմության ամենադաժան պատերազմը։ Ստրասբուրգում մեկնարկել է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի լիագումար նիստը, որին մասնակցում է նաև մեր պատվիրակությունը։ Այս նստաշրջանը մեզ համար առանձնահատուկ կարևոր է, քանի որ լիագումար նիստին մասնակցել է նաև հանրապետության նախագահը։ Ելույթ ունենալով ԵԽԽՎ լիագումար նիստում երկրի ղեկավարը նշել է, որ Հայաստանը չի շեղվի ժողովրդավարական ուղուց, անկախ բոլոր դժվարություններից։ Հանրապետության նախագահն ասել է, որ մեր երկրի իշխանությունները լի են վճռականությամբ շարունակել այն բարեփոխումները, որոնք անհրաժեշտ են Հայաստանում ժողովրդավարության ամրապնդման համար։ Սերժ Սարգսյանի խոսքով Հայաստանի ժողովուրդը կատարել է իր պատմական ու անշրջելի ընտրությունը։ Անդրադառնալով 2008-ի մարտի 1-ին իրադարձություններին, երկրի ղեկավարը նշել է, որ այդ ողբերգական իրադարձությունների հետևանքները հաղթահարելու ուղղությամբ իշխանությունների քայլերը հանգամանորեն քննարկվել են բոլոր, այդ թվում Եվրոպայի խորհրդի գործընկերների հետ։ Մենք սովորում ենք լսել ու հարգել միմյանց կարծիքն ու մեզանում արմատավորում ենք, որ իշխանությունն ու ընդդիմությունը թշնամիներ չեն։ Սովորում ենք մեծարել ու գնահատել նախկին առաջնորդների վաստակը եւ չենք ամաչում առողջ քննադատության ականջալուր լինել, փոխել մեր իսկ կայացրած որոշումները, ասել է նախագահ Սարգսյանը։ Այն, ինչի մասին խոսեց նախագահը, Հայաստանի քաղաքական զարգացումների եւ ժողովրդավարական գործընթացների անաչառ ու օբյեկտիվ նկարագրություններ։ Ի վերջո, Եվրոպայում էլ տեղյակ են, ինչ է կատարվում Հայաստանում, հետեւաբար գլխավորը ոչ թե այդ մասին խոսելն էր, այլ ներկայացնելու կերպը եւ ամենակարևորը, որպես ազգային միավոր գործերի ու ծրագրերի հավաքական ցանկը ներկայացնելը։ Սա հոբելյանական տարի էր 2 առիթով, 20 տարի առաջ Հայաստանը հրճակեց անկախությունը, 10 տարի առաջ անդամագրվեց Եվրախորհրդին, կատարելով իր պատմական եւ անշրջելի ընտրությունը։ Բոլոր դժվարություններով հանդերձ մեր հասարակությունը գիտի, թե ուր է գնում և ինչու է ընտրել զարգացման հատկապես այդ ուղին։ Մենք վերադառնում ենք եվրոպական քաղաքակրթական մշակութային տարածք, որտեղ եղել ենք դարեր շարունակ, ակունքներից սկսած։ Հայաստանի նախագահի խոսքով Եվրախորհուրդը մեր ընդհանուր արժեհամակարգի ինստիտուցիոնալ մարմնավորումն է ընդհանուր արժեքների ու ինքնության մշակութային քաղաքակրթական տարածք։ Այդ պատճառով վերջին 2 տասնամյակներին Եվրախորհրդը առանցքային գործընկերը Հայաստանի պետականաշինության եւ ժողովրդավարության կայացման գործում։ Հայաստանում ոմանք նույնիսկ կատակում են, թե մեր երկրում առկա է քաղաքական համակարգի 3 տար. Իշխանություն, ընդդիմություն և Եվրոպայի խորհուրդ։ Այս կատակը, սակայն, իրականում արտացոլում է այն մեծ ներգրավվածությունը, որ ունի Եվրոպայի խորհուրդը մեր երկրում իրականացվող փոփոխությունների գործընթացում։ Նախագահը իր խոսքում հատուկ շնորհակալություն հայտնեց Հայաստանի համազեկուցողներ Ջոն Պրեսկոտին, Ժորժ Կոլոմբիային և Ալեքս Ֆիշերին, ինչպես նաև հանձնակատար Թոմաս Համերբերգին իրենց արդյունավետ և հետևողական ներգրավվածության համար 2008 թվականից հետո կատարած աշխատանքի համար, ընդգծելով, որ ժողովրդավարության ամրապնդման անընդհատականության կարևորությունը եղել և մնում է Հայաստանի իշխանության խորը գիտակցված համոզմունքն ու նպատակը։ Ներքաղաքական ճգնաժամի որևէ պահի անգամ Հայաստանի ժողովրդավարական ապագան դույժն իսկ կասկածի չի ընդարկվել։ Այս համոզմունքով են բացատրվում նաև վերջին 3 տարիների և մասնավորապես վերջին ամիսների ընթացքում երկրում առողջ քաղաքական միջավայրի խթանման ուղղած քայլերի տրամաբանությունը։
Նախագահ Սարգսյանի խոսքով այդ վճռականությունը նաև շարունակում է մնալ ժողովրդավարության ամբարապնդման նպատակով Հայաստանի բոլոր կառույցների համապարփակ և շարունակական բարեփոխումների առանցքը։ Մենք սովորում ենք լսել ու հարգել միմյանց կարծիքը։ Սովորում և մեզանում քայլ առ քայլ արմատավորում ենք, որ իշխանությունն ու ընդդիմությունը թշնամիներ չեն և պարտադիր չէ, որ ուժեղն իր ուժը ցույց տալու համար անպայման տրորի դիմացինին։ Մենք հանդուրժողականություն ենք սովորում և երկխոսության մշակույթ ձևավորում։ Սովորում ենք վիրավորանքին վիրավորանքով չպատասխանել ու կարևորագույն հարցերի շուրջ շատերի կարծիքը հարցնել։ Սովորում ենք մեծարել ու գնահատել նախկին առաջնորդների վաստակը և չենք համաչում առողջ քննադատությանն ականջուր լինելով փոխել մեր իսկ կայացրած որոշումները։ Մենք սովորում ենք ապրել այլ կանոններով, ողջ հասարակությամբ ենք սովորում։ Հայաստանի առաջնորդի խոսքով 2008 թվականի քաղաքական ճգնաժամը ի հայտ բերեց իրավական համակարգի օրենսդրության և իրավակի դարական պրակտիկայի խոցելի կողմերը, արդյունքում նրջորեն վերանայվեց օրենսդրությունը, ընդնանում են համակարգային արմատական բարեփոխումներ ոստիկանության ոլորտում, շակվում է առաջկա 3 տարիների դատաիրավական բարեփոխումների ծրագիրը, որը պետք է լուծի դատարանների անկախության առաջնահերթ խնդիրը։ Փոխվեցին քրեական օրենսգրքի զանգվածային անկարգությունների ու իշխանությունը բռնությամբ զավթելուն վերաբերող հոդվածները։ Հավաքների ազատությունը երաշխավորելու նպատակով ամբողջովին վերանայվեց համապատասխան օրենքը։ Նոր օրենքը հիմնված է Լեոյին այլ փիլիսոփայության վրա, ելնելով հավաքների ազատության և ոչ թե սահմանափակման կանխավարկածից։ Նախագահի դիտարկմամբ այդ օրենքի սահմաններում պետությունը երաշխավորում է բոլոր քաղաքական և հասարակական ուժերի օրինական գործողությունները, որոնք արդեն կյանքի են կոչվում։ Իր ելույթում նախագահը անդրադարձավ նաև հանրային կյանքի հանգուցային բարեփոխումներին, կոռուպցիոն ռիսկերի և բյուրոկրատական ընթացակարգերի վերացմանը, 600-ից ավելի բարձրաստիճան հանրային ծառայողների ու նրանց փոխկապակցված անձանցգույքի և եկամուտների հայտարարագրման հրապարակայնությանը, շահերի բախման հայտնաբերման ու էթիկայի կանոնների պահպանմանը, զպարտության համար պատասխանատվության ապաքրեականացմանը մամուլի համար։ Սերսարքսյանի համոզմամբ նոր որակի հասարակություն կառուցելու ճանապարհին առաջին կարևոր հանգրվանն են լինելու 2012-ի գարնանը սպասվելիք խորհրդարանական ընտրությունները։ Հայաստանի իշխանությունները, ինչպես ցանկացած այլ ժողովրդավար պետության իշխանություն, միանշանակ կարևորում են արդար և թափանցիկ ընտրությունների դերը պետականության հետագա զարգացման գործում։ Միևնույն ժամանակ, ազատ և արդար ընտրություններ ապահովելը դեռ բավարար չէ։ Անհրաժեշտ է նաև, որ դրանք հենց այդպիսին ընկալվեն հասարակության կողմից։ Այս տեսանկյունից պետք է միանշանակորեն առանձնացնել նոր ընտրական օրենսգրքի ընդունման փաստը։ Ըստ նախագահ Սարգսյանի, նոր ընտրական օրենսգիրքը թույլ կտա ոչ միայն անցկացնել լավ ընտրություններ, այլև կերաշխավորի հանրության կողմից ընտրությունների արդյունքների լիարժեք ընդունումը։ Նախագահի խոսքով ամենակարևորն այն է, որ գալիք ընտրությունները տեղի ունենան հանրային վստահության պայմաններում և ամրապնդեն Հայաստանի ձեռքբերումները։ Իրականացվող բարեփոխումների ժողովրդավարության կայացման գործում մենք չենք փնտրում կարճ ճանապարհներ։ Չենք փնտրում նաև քաղաքական նպատակներով գովասանքներ միջազգային հանրության կողմից, ոչ էլ փորձում ենք ուրիշներին ապացուցել մեր ճանապարհի անսխալականություն։ Ավելին, մենք չենք փորձում պատսպարվել այսպես կոչված օբյեկտիվ սահմանափակումների հետևում, լինեն դրանք չլուծված հակամարտություն կամ մեզ հետ հարաբերությունները կարգավորելու անկարող հարևաններ։ Հանրային քաղաքական և ժողովրդավարության բարեփոխումների ու զարգացումների մասին իր ելույթը նախագահը եզրափակեց դիտարկմամբ։ Վերջին հաշվով այն, ինչ անում ենք այսօր, մնայունը։ Արտակ Ալեքսանյան, Հայլուր։ Ստրասբուրգում ԵԽԽՎ լիագումար նիստում նախագահ Սարգսյանի ելույթն ամբողջությամբ ու նաև ելույթին հաջորդած հարց ու պատասխանը կարող եք դիտել մեր այս թողարկման ավարտին։ Եվրոպային մերձենալու մեր ճանապարհը ոչ միայն ունի առանձնահատկություններ, որոնք բնական են, այլև լրացուցիչ բարդություններ, որոնք բնական չեն։ Օրինակ Հայաստանի դեմ իրականացվող արհեստական և ապօրինի շրջափակումը մեր երկու հարևանների կողմից, եվրոպական ամբիոնից ասել է Հայաստանի նախագահը։ Սերժ Սարգսյանի խոսքով մեզ համար ամենակարևոր հարցը շարունակում է մնալ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի խաղաղ ու արդարացի կարգավորումը։
Հենց Արցախյան թեմային ու առաջիկա բանակցություններին է վերաբերել ԵԽԽՎ պատգամավորների հարցերի մեծ մասը։ Երկու օրից տեղի կունենա Հայաստանի, Ռուսաստանի, Ադրբեջանի նախագահների երկկողմ հանդիպումը, որի նախորդային համանախագահ երկրները ներդրել են բոլոր ջանքերը, որպեսզի վերջնականապես ամրագրվեն հակամարտության կարգավորման հիմնական սկզբունքները, ասել է նախագահ Սարգսյանն ու բարձր գնահատել միջնորդ երկրների առաջնորդների Դովիլյան հայտարարությունը և հատկապես այնտեղ ամրագրված դրույթը ժողովուրդներին խաղաղության, այլ ոչ թե պատերազմի պատրաստելու մասին։ Մեր երկրի ղեկավարը արձանագրել է, որ ցավոք Ադրբեջանում այսօր խրախուսվում է հակահայկականությունը։ Այս ամենով հանդերձ նախագահ Սարգսյանը վստահություն է հայտնել, որ պատերազմական գործողություններ չեն լինի, իսկ նման հեռանկարի դեպքում կողմերի կորուստներն անհամեմատ ավելի մեծ կլինեն։ Սերժ Սարգսյանը առադարձել է նաև հարցին, թե ինչ ակնկալիք ունի Հայաստանը Կազանյան հանդիպումից։ Նախագահ Սարգսյանը նաև հայտարարել է, որ մեր երկրում չկա արտահերտ ընտրությունների անհրաժեշտություն ու սահմանադրական հնարավորություն։ Հայաստանի նախագահի Եվրոպական լսարանի հետաքրքրության կենտրոնում Ղարաբաղի ճակատագիրն է։ Սերժ Սարգսյանին ուղված 5-6 հարցերը հիմնականում Ղարաբաղյան կարգավորման մասին են։ Նախագահ Սարգսյանը հայտարարեց, որ Կազանը մեկնելու լավատեսորեն առաջընթացի ակնկալիքով։ Նրա խոսքով ժամանակն է, որ կողմերը ընդհանուր հայտարարի գան կարգավորման հիմնական սկզբունքների շուրջ։ Փաստաթուղթը, որ քննարկվելու է Կազանում, բավականաչափ աշխատված փաստաթուղթ է, իհարկե հայկական կողմի երազած փաստաթուղթը չի դա, բայց այդ փաստաթուղթը հնարավորություն է տալիս ձեռնամուխ լինելու մեծ հիմնական պայմանագրի ստորագրմանը, պայմանագրի նախապատրաստման աշխատանքներին, այնպես որ եթե մենք հանդիպենք կառուցողական մոտեցման, եթե ադրբեջանական կողմը լրացուցիչ նոր առաջարկություններով հանդես չգա, ես կարծում եմ, որ կարող ենք ակնկալել դրական արդյունքներ։ Իսկ որն է համաձայնության հիմնական խոչընդոտը, հարցնում են նախագահ Սարգսյանին։ Նա հիշատակում է կարգավորման հիմնարար 3 սկզբունքները՝ ուժիչ կիրառում, տարածքային ամբողջականություն և ազգերի ինքնորոշում, ու նշում, Ադրբեջանը ռազմատենչ հայտարարություններով արդեն իսկ խախտում է առաջին սկզբունքը, իսկ տարածքային ամբողջականությունն ու ինքնորոշման իրավունքը կողմերը տարբեր կերպ են ընկալում։ Տարածքային ամբողջականության սկզբունքը Հայաստանը ընդունում է և մշտապես ընդունելու է։ Այստեղ մեզ համար որևէ հարցական խնդիր չկա, և հենց այդ պատճառով է նաև, որ Հայաստանի կառավարությունը երբեք որևէ անգամ տարածքային որևէ պահանջ չի ներկայացրել ոչ միայն Ադրբեջանին, այլ նաև այլ որևէ երկրի, և հենց այդ պատճառով է նաև այսօր, որ Հայաստանի Հանրապետությունը դեռևս չի ճանաչել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը։ Նախագահի խոսքով Հայաստանի համար անշուշտ ընդունելի է նաև ազգերի ինքնորոշման սկզբունքը, բայց ադրբեջանցիները դրա իրականացումը պատկերացնում են միայն Ադրբեջանի սահմանում։ Մենք ասում ենք, որ դա խուզած ինքնորոշման մասին է խոսքը, և ազգերի ինքնորոշում հենց այնպիսին պետք է լինի, որ հնարավորություն տա տվյալ ժողովրդին ազատորեն տիրապետելու իր ճակատագիրը։ Եվրոպատգամավորները ճշտում են նաև Հայաստանի առաջնորդի դիրքորոշումը ԵԽԽՎ-ում հարություն առած Ղարաբաղի հարցով ենթակոմիտեի վերաբերյալ։ Ինչպես հայտնի է, այդ ենթակոմիտեի աշխատանքը հայկական պատվիրակությունը բոյկոտում է, իսկ առանց Ղարաբաղյան կարգավորման հիմնական կողմի այն չի կարող որևէ արդյունքի հասնել։ Մեզ համար ընդհանրապես հասկանալի չէ, թե ինչ ակնկալիք ունի վեհաժողովը այս հանձնաժողովից, մեզ համար ուղղակի հասկանալի չէ։ Մենք կարծում ենք, որ վեհաժողովը շատ մեծ դերակատարություն ունի մեր տարածաշրջանում խաղաղություն և կայունություն ապահովելու գործում, և այստեղ շատ կարևոր է սկսել քայլերից, որոնք գործին չեն վնասում։ Ես համոզված եմ, եթե վեհաժողովին հաջողվի գոնե իր պատերի ներսում հայկական և ադրբեջանական պատվիրակությունների փոխադարձ մեղադրանքները բացառել, կարծում եմ շատ մեծ և դրական ազդեցություն կունենա դա
եւ խնդրի լուծման վրա եւ ընդհանրապես տարածաշրջանում երկխոսության մտնոլորտ ձևավորելու ուղղությամբ։ Նախագահը հիշեցնում է, որ Ղարաբաղյան կարգավորումը ԵԽԽՎ մանդատի մեջ չի մտնում, դրանով զբաղվում է Մինսկի խումբը, ընդ որում այն կազմված է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 5 անդամ պետություններից 3-ից, չվնասել Ղարաբաղյան կարգավորման գործընթացին։ Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովին զգոնության կոչ է անում նախագահ Սարգսյանը, իսկ կարող է Եվրախորհուրդը օգնել Ղարաբաղին։ Ըստ նախագահի, այո, եթե Եվրոպան գիտակցի, որ Ղարաբաղի հանրությունը եվրոպական ընտանիքի մասնիկ է, անկախ իր քաղաքական կարգավիճակից։ Եվ ժամանակը չէ արդյոք, որ Եվրոպայի խորհուրդը ուղղակիորեն աշխատի Ղարաբաղի հետ, իսկ գործառույթների կարևորագույն դաշտով՝ մարդու իրավունքների պաշտպանություն, քաղաքացիական հասարակության ձևավորում, ժողովրդավարություն, հանդուրժողականություն եւ այլն։ Եվ չի լինի արդյոք շատ ավելի տրամաբանական, եթե Ղարաբաղի հետ աշխատանք սկսելուց հետո միայն կառույցը ցանկություն հայտնի քննարկելու Ղարաբաղին առնչվող որևէ հարց, ի դեպ նույն ղարաբաղցիների մասնակցությամբ։ Հայաստանի նախագահը խոսում է նաև հայ-թուրքական գործընթացի մասին, որը նրա խոսքով Թուրքիան մցրեց Բաքուի վերադառնալով նախապայմաններ առաջադրելու գործելաբոճին եւ չհարգելով իր ստանձնած պարտավորությունները։ Կարևոր եմ համարում եւս մեկ անգամ ընդգծել, որ Հայաստանը նախաձեռնեց գործընթացը բարի նպատակներով, անսալով ազգերի եւ պետությունների խաղաղակցության 21-րդ դարի հրամայականին։ Եվ դա այն պայմաններում, երբ Օսմանյան կայսրությունում 1915 թվականին հայերի նկատմամբ իրագործած ցեղասպանությունը Թուրքիան առ այսօր ոչ միայն չի ճանաչել, այլև իրականացնում է բացահայտ ժխտման քաղաքականություն։ Այդուհանդերձ մենք պատրաստ ենք խնդիրները չթողնել հաջորդ սերունդներին, հայտարարում է նախագահը, կրկին շեշտելով, որ պետք է վերջ տրվի Հայաստանի անօրինական շրջափակմանը։ Մարտի 1-ի գործի քննության առնչությամբ նախագահը նշում է, որ այն դեռևս չի ավարտվել, քանի որ բոլոր մեղավորները չեն հայտնաբերվել։ Նա հիշեցնում է, որ քննչական խմբին հանձնարարել է առավել հանգամանորեն ու սկզբունքորեն շարունակել քննությունը, եւ եթե մինչեւ աշուն քննությունը չավարտվի, քննչական խումբը պարտավոր է միջանկյալ զեկույց ներկայացնել։ Նախագահին հարց տվող պատգամավորներից վերջինը ժառանգություն խմբակցության անդամ Արուհի Պոստանջանն է, նրա հարցի մեջ կոշտ գնահատականներ կան Հայաստանի իշխանության հասցեին։ Հարգելի պարոն Սարգսյան, չնայած նրան, որ նշեցիք, որ առաջընթաց կա Հայաստանի Հանրապետությունում, այնուամենայնիվ ես այն կարծիքի եմ, որ Հայաստանի Հանրապետությունում ձևավորվել է ավտորիտար ռեժիմ, 1995 թվականից սկսած ընտրությունները կեղծվել են։ Ես կցանկանայի իմանալ, չեք ցանկանում դուք նախաձեռնել իրական բարեփոխումներ, միանալ արդարադատության միջազգային դատարանի կանոնադրությանը, նախաձեռնել արտահերթ արդար ընտրություններ։ Հարգում եմ ես ձեր կարծիքը, բայց իհարկե համամիտ չեմ ձեր կարծիքին։ Ոչ, ես չեմ պատրաստվում արտահերթ ընտրություններ անցկացնել Հայաստանում, որովհետև ոչ դրա անհրաժեշտությունը կա եւ ոչ էլ մեր սահմանադրությունը հնարավորություն է տալիս այդպես հեշտությամբ անցկացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Եվրոպատգամավորների համար լավ նորություն էր հայ ընդդիմադիր պատգամավորի եւ Հայաստանի նախագահի այս հարց ու պատասխանը, չէ՞ որ բազմակարծությունն է նաեւ Եվրոպայի կարևոր արժեքներից մեկը, որը Հայաստանի հարևաններից շատերին բնորոշ չէ։ Արտակերիքյան Արման Ղարիբյան, Հայ լուր, Ստրասբուրգից։ Հայաստանը կարևորում է իր մասնակցությունը եվրոպական այս կազմակերպությանն ու իր մասնակցությունն է բերում համաեվրոպական օրակարգի բազմաթիվ խնդիրների քննարկմանը. ժողովրդավարություն եւ մարդու իրավունքներ, օրենքի գերակայություն եւ կոռուպցիայի դեմ պայքար, սոցիալական ու մշակութային խնդիրներ. Այս մասին Հայաստանի նախագահը խոսել է եվրոպական խորհրդի պաշտոնյաների հետ իր հանդիպումներում։ Կեսօրին Եվրախորհրդում նախագահ Սարգսյանին դիմավորել է ԵԽԽՎ նախագահ Մևլութ Չավուշօղլուն։ Հայաստանի նախագահը գրառում է թողել ԵԽԽՎ ոսկե գրքում, ինչից հետո կայացել է Սարգսյան-Չավուշօղլու հանդիպումը, որին հաջորդել է նախագահ Սարգսյանի առանձնազրույցը ԵԽԽՎ մոնիտորինգի հանձնաժողովի Հայաստանի հարցով համազեկուցող Ջոն Պրեսկոտի հետ։ Հայաստանի նախագահը Ստրասբուրգյան այցի շրջանակում հանդիպել է նաև մարդու իրավունքների հանձնակատար Թոմաս Համարբերգի ու Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար Յագլանդի հետ։ Հանդիպումներին հաջորդած ասուլիսում Սերժ Սարգսյանն ընդգծել է, որ Եվրոպայի խորհրդի պաշտոնյաների հետ հանդիպումները եղել են բավական արդյունավետ։ Կարևորվել է կազմակերպության տարբեր կառույցների հետ մեր երկրի ակտիվ համագործակցությունը։
Անդրադարձ է եղել տարբեր ոլորտներում իրականացվող բարեփոխումների ընթացքին, դատաիրավական, ոստիկանական, մարդու իրավունքների, խոսքի ազատության և մի շարք այլ ոլորտներում մեր երկրի արձանագրած արդյունքներին։ Սերժ Սարգսյանը բարձր է գնահատել Եվրախորհրդի պաշտոնատար անձանց նպաստն ու աջակցությունը հայաստանյան բարեփոխումներին։ Եվրոպայի խորհրդի հիմնարար սկզբունքները հանդիսանում են Հայաստանի պետականության հիմնակարերը, հետևաբար Հայաստանի իշխանությունները գիտակցում են դրանք ամրապնդելու հրատապությունը, ասել է նախագահ Սարգսյանը։ Եվրոպայի խորհրդի պաշտոնյաների հետ հանդիպումների առանցքում եղել են ներքաղաքական իրավիճակն ու իշխանություն արտախորհրդանական ընդդիմություն երկխոսությունը։ Կազմակերպության գլխավոր քարտուղարն էլ բարձր է գնահատել համաներման առաջարկով հանդես գալու նախագահ Սարգսյանի նախաձեռնությունն ու ներքաղաքական լարվածության լիցքաթափումը մեր երկրում։ Ladies and gentlemen, it has been a great honor for me to receive the President of Armenia. Ինձ համար մեծ պատիվ էր հանդիպել Հայաստանի նախագահի հետ։ Ես շնորհավորել եմ նրան վերջերս իրականացված համաներման համար, որի արդյունքում քաղբանտարկյալներն ազատ արձակվեցին։ Նախագահը ինձ տեղեկացրեց հաշտեցման մյուս գործընթացների մասին, որոնք տեղի են ունենում Հայաստանում, նաև բարեփոխումների վերաբերյալ, նաև այն մասին, թե ինչպես այդ գործընթացներում Հայաստանին կարող է օգտակար լինել Եվրոպայի խորհուրդը։ Հայաստանում տեղի ունեցող գործընթացները միտված են քաղաքական դաշտի առողջացմանը։ Իմ զրուցակիցների ներկայացրեցին նշված ուղղությամբ իրականացվող քայլերը, այդ թվում նաև արտախորհրդարանական ընդդիմության հետ աշխատանքի ընթացքը։ Հավատացած եմ, որ առաջիկայում ևս մեզ կհաջողվի սերտ փոխհարաբերությունների և համագործակցության միջոցով զգալի առաջընթաց արձանագրել հայաստանյան բարեփոխումների գործընթացները։ Հայկական սոցիոլոգիական ընկերակցության նախագահ Գևորգ Պողոսյանը ներկայացրել է հունիսին Երևանում կատարված հետազոտության արդյունքները։ Սոցիոլոգին հետաքրքրել է, թե ինչպես է հանրությունը վերաբերվում իշխանություն արտախորհրդանական ընդդիմություն երկխոսությանը։ Հարցվածների 47%-ը դրական է գնահատել երկխոսություն սկսելու փաստը, 20%-ը բացասական, մնացածը դժվարացել է պատասխանել կամ եղել է անտարբեր։ Գևորգ Պողոսյանի գնահատմամբ 47% դրական արդյունքը մեծ թիվ է, հաշվի առնելով, որ նման արդյունք սովորաբար ստանում են կարևորագույն հարցերի վերաբերյալ կատարված հարցման դեպքում։ Սոցիոլոգը պարզաբանել է նաև, որ հասարակության նման դրական գնահատականը ենթադրում է իշխանություն, ընդդիմություն, լարվածության վերացման հանգուցալուծման ակնկալիք։ Որպեսզի պարզենք, թե իրոք ինչ են սպասում այդ երկխոսության արդյունքից, փորձեցինք դա պարզել։ Եվ մեծ մասը տեսեք, 37%-ը, 37.4%-ը նշում էին, որ իշխանության վարկանիշը կբարձրանա, եթե երկխոսությունը կայանա։ 23.6%, մոտավորապես 24%-ը նշում էին, որ արմատական ընդդիմության վարկանիշը կբարձրանա, եթե երկխոսությունը կայանա։ Եթե նկատում եք, այստեղից պարզ երևում է, որ մարդկանց կարծիքով իշխանությունները ավելի շատ կշահեին էլի այս երկխոսությունից, քաղաքականապես ավելի շատ կշահեին, քան թե ընդդիմությունը։ Ավտոմեքենան կայանելու համար վարորդից գանձվող վճարի չափը կառավարությունը վերանայել է, 1 ժամվա համար 500 դրամից իջեցրել է 300-ի, 1 օրվա համար էլ սահմանել 2500 դրամ։ Այդ և աղբահանության ու սանմակրման մասին օրենսդրական փաթեթն ազգային ժողովն առաջին ընթերցմամբ ընդունել է, երկրորդ ընթերցմամբ պատգամավորներին է ներկայացվել դրա մշակված։ Հստակեցվել են աղբի դիմաց գանձվող վճարների սակագնային ու դրույքաչափերի հաշվարկները, որոնց վերաբերյալ ազգային ժողովի նախագահի բոլոր առաջարկները կառավարությունը ընդունել է։ 27 տարին լրացած զինծառայությունից խուսափած անձանց պատասխանատվությունը սահմանող օրենսդրական նախագիծը ևս արժանացել է խորհրդարանի հավանությանը։ Օրենքի ժամկետի երկարաձգումը կվերաբերվի մինչև 2011 թվականի մայիսի 1-ը 27 տարին լրացած տղաներին։ Աշնանային զորակոչին նրանք տուգանք վճարելով կազատվեն քրեական հետապնդումից։ Օրենսդիրները քննարկել են նաև ընդերքի մասին օրենսգիրքը, որը նախատեսում է հանքարդյունաբերության ոլորտում հստակեցնել հարկման մեխանիզմները, արդյունահանող ընկերություններին նոր օրենսգիրքը թույլ չի տա գերշահույց ստանալ, բայց նաև կխթանի ներդրումները այդ ոլորտում։ Խոսելով պոտենցիալ ներդրողների հետ, որոնք շատ են և սպասում են այս օրենսգրքի ընդունմանը, ներդրումները այս ոլորտում կհասնեն մինչև առաջիկա տարիների ընթացքում 3-4 միլիարդ դոլարի։ Դրա հնարավորությունը Հայաստանում կա և մետաղական հանքավայրերի մասով, և ոչ մետաղական հանքավայրերի մասով։ 22-ամյա նորոգումից հետո գործարկվեց Տավուշի Աչաջուր գյուղի պոմպակայանը, որը ոռոգման ջրով կապահովի համայնքի 3900 շահառուի։ Պոմպակայանի շենքն ամբողջությամբ նորոգվել է, կատարվել միջին ու ցածր լարման էլեկտրասարքերի ապամոնտաժում։ Շինարարությունն իրականացրել է ֆրանսիական կազմակերպությունը, 1001-ի մարտահրավեր հիմնադրամ Հայաստան ծրագրով շարունակվում է Տավուշում ոռոգման ենթակառուցվածքների վերականգնումը։ Բարելավվում է ջրի քանակի մատակարարումն ու հուսալիությունը։ Նախատեսվում է ավելացնել ոռոգելի հողատարածքները, մարզի ենթակառուցվածքների վերականգնման աշխատանքների ներ
ներդրումը 6 միլիոն դոլար է։ Ընթացքի մեջ են նոյեմբերյան 1 պոմպակայանի ու եւս 6 համայնքում 3-րդ կարգի ջրանցքերի վերականգնման աշխատանքները, որոնց ընթացքին ծանոթացել է փոխվարչապետ Արմեն Գևորքյանը։ Տարածքային կառավարման նախարարը նոյեմբերյանի տարածաշրջանի համայնքների ջրօգտագործողների միությունների ղեկավարների հետ քննարկել է ողոքման ջրի հետ կապված նաեւ ջուրն անմշակ հողատարածքներ հասցնելու ուղիները։ Այս ծրագիրը փաստորեն ըստ էության, եթե որոշ տարածքներում նոր ոռոգվող տարածքներ չավելացնում, ապա երաշխիքներ է ստեցվում, որ ոռոգում ավելի կայուն եւ ավելի երկարաժամկետ ունենալու կտրվածքով։ Բոլոր աշխատանքները պոմպականներով կավարտվի, ուրեմն մինչեւ օգոստոսի 31-ը պետք է ավարտվի, չնայած տարբեր պոմպականներ իրենց աշխատանքային գրաֆիկներով տարբեր ժամանակներին են ավարտում, այսինքն մի մասը ավելի շուտ, ոնց որ աչաջուրը, մյուս մասը ավելի մի քիչ ուշ։ Էջ միասնի Չարենց թաղամասի առանձնատներ մատակարարվող ցածր լարման հոսանքը 18 տարի անհարմարություններ է ստեղծել բնակիչների համար։ Թաղամասն ինքնակամ էլեկտրաֆիկացրած բնակիչները բազմաթիվ նամակներով դիմել են ոլորտի պատասխանատուներին, խնդրելով թաղամասն ապահովել որակյալ էներգա մատակարարմամբ։ Օրեր առաջ թեմային անդրադարձել էր նաև Հայլուրը, մասնագետների ուշադրությունը հրավիրելով հատկապես էլեկտրամատակարարման օթային բաշխի ցանցի անմխիթար վիճակի, ինչպես նաև տեխնիկական բոլոր կանոնները շրջանցելու ճանապարհով հոսանքը տուն հասցնելու խնդրին։ Հետի 2010 թվականի ներդրումային ծրագրում ընդգրկված վերակառուցման աշխատանքները, որոնք իրականացվել էին մասնակիորեն, ներառելով երկու նոր ենթակայան, իրենց բաշխի ցանցերով կառուցման նոր թափ են առել, ապահովելով բաժանորդներին որակյալ հոսանքով։ Ջրի մատորը նորմալ աշխատում է, խալադենինգը նորմալ աշխատում է, հերոսացուցը նորմալ ցույց է տալիս, լուսերը նորմալ է, կարգավորվել է։ Կառուցվել է 70 բաժանորդի համար նոր ամբողջությամբ ուրեմն գծեր եւ մասնաճյուղի ուժերով եւս 30 բաժանորդի համար, այսինքն նոր ենթակայանը դնելուց հետո այդ 30 բաժանորդին միացրել ենք նոր ենթակայանին, որտեղ կոնկրետ ծանրաբեռնված չի ենթակայանը եւ ավելի որակյալ հոսանք կստանան։ Հայաստան ցեղասպանության զոհերի հուշահամալիրում ծիծեռնակաբերդի հարավային լանջին 3 բռնկված հրդեհը Թանգարան ինստիտուտի տնօրեն Հայկ Դեմոյանը որակել է միտումնավոր, քանի որ հայտնաբերվել է կրակի միանգամից 4-5 օջախ։ Ըստ Հայկ Դեմոյանի, միաժամանակ հայտնաբերված 4-5 օջախները չէին կարող ինքնահրկիզման հետևանք լինել։ Նա նշել է, որ հրկիզման համար ընտրվել է այնպիսի ժամ, երբ Թանգարանի աշխատակիցներն արդեն ավարտել են իրենց աշխատաժամը։ Տեղեկացնեմ, որ Հայաստան ցեղասպանության Թանգարան ինստիտուտի հավաքածուն հարստացել է նոր նյութերով ու թանգարանային արժեքներով, այդ հարցում Թանգարանին աջակցել է Vivacell MTS ընկերությունը։ Թանգարանային բացառիկ միավորները տեղ են գտել Ռալֆ Երիկյանի անվանական հավաքածուի ցանկում, որը վերջին 6 ամիսների ընթացքում հետևողականորեն համալրվում է եզակի նմուշներով, սկսած հազվագյուտ աղբյուրագիտական նշանակությամբ գրականությունից, պատմական վավերագիրներից մինչև հայ գաղթականներին պատկերող բնօրինակ լուսանկարներ ու արևմտահայ կյանքին վերաբերող իրեր նամականիշներ։ Բացի այդ, Vivacell MTS ընկերության տնօրենի մեկենասությամբ ցեղասպանության Թանգարան ինստիտուտն այս տարի հրատարակեց Կիլիկյան Մատենաշարի 3 հատորները, որոնք 1909 թվականի Ադանայի կոտորածների մասին շատ կարևոր օտար սկզբնաղբյուրներ են։ Ցեղասպանություն Թանգարան ինստիտուտի հետ համագործակցության ու հայանպաստ գործունեության համար Ռալֆ Երիկյանը պարգևատրվել է Թանգարան ինստիտուտի մեդալով։ Ցուցաբերված աջակցության արդյունքում ձեռք են բերվել Հանեսյան ընտանիքի նաև մասնակցությամբ բացառիկ հնատիպ գրականություն եւ ասեմ, որ հաջորդ տարի ապրիլին Թանգարան ինստիտուտում դուք կտեսնեք հսկա մի ցուցադրություն, որ հայոց ցեղասպանության թեման մենք ներկայացնում ենք գրքերի միջոցով, գիրքը որպես վկայարան։ Այս հավաքածուի մեջ կարևոր տեղ է զբաղեցնում նաեւ պարոն Երիկյանի աջակցությամբ ձեռք բերված հնատիպ բացառիկ եւ հազվագյուտ այս միավորները։ Այս ամենը, որ կատարվում է ոչ թե միայն ցույց տալու համար, է կատարվում է, որովհետև մենք հավատում ենք, որ անպայման ուզում ենք հասնել այն արդարության, որը մեր իրավունքը կբերե, կհասցնի, որ մենք կարողանանք ավելի խաղաղ, ավելի հանգիստ, ավելի այսպես ուժեղ ապագա հատկացնենք մեր երեխաներին։ Առաջիկա տարին ակտիվ մշակութային առնչությունները խոստանում Հայաստանի ու Վատիկանի հարաբերություններում։ Փոխգործակցության արդեն կոնկրետ ծրագրեր այսօր քննարկել են Վատիկանի մշակույթի հարցերով պապական խորհրդի նախագահ Ջանֆրանկո Ռավասին եւ Հայաստանի մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանը։ Քննարկված նախագծերից մեկը հայ գրատպության 500-ամյակին նվիրված Վենետիկյան ցուցահանդեսն է, որն այսօր ձեռքբերված նախնական պայմանավորվածության համաձայն կարող է տեղափոխվել նաեւ Վատիկան։ Մոնսինյոր Ռավասին երկկողմ հետաքրքրություն ներկայացնող մի քանի առաջարկներ է հնչեցրել, այդ թվում նաև Վատիկանի հովանավորությամբ անցկացվող կինոփառատոնին հայ ռեժիսորների մասնակցության հրավերը։
Հասմիկ Պողոսյանն իր հերթին գործընկերոջը հրավիրել է 2012-ի ապրիլի 23-ին մասնակցել Երևանը գրքի մայրաքաղաք հռչակելու հանդիսությանը։ Մոնսինյոր Ռավասին պատրաստակամություն է հայտնել Վատիկանի անունից միջնորդական առաքելությամբ հանդես գալ ոչ միայն Ադրբեջանի ու Թուրքիայի, այլև հարևան Վրաստանի հետ հայկական պատմամշակութային հուշարձանների պահպանության հարցերը կարգավորելու գործընթացում։ Կարծում եմ այս վերջին բոլոր գործընթացները իրենք չեն վերաբերում միայն հայկական մշակույթին։ Իսկ կարծում եմ, որ այսօր վտանգված է ընդհանրապես քրիստոնեական մշակույթը և մասնավորապես Վատիկանին, դա չի կարող չհետաքրքրել և անհանգստացնել։ Եվ կարծում եմ, որ մեր զրույցների ընթացքում մենք այդ անհանգստությունը շոշափեցինք, նաև պատրաստակամությունը միջնորդի կարգավիճակով հանդես գալու և Թուրքիայի հետ որոշ խնդիրներ հարթելու պատմամշակութային ժառանգության պահպանության ոլորտում և անշուշտ հարևան Վրաստանի հետ, որտեղ որ ես վստահ եմ, որ պետք է իրավիճակը որոշակի փոփոխության ենթարկվի։ Ուզում եմ շեշտել, որ հայ մշակույթը սերում է քրիստոնեական հիմքից և մեզ համար չափազանց հետաքրքիր է այն ներկայացնել ամբողջ Արևմուտքում։ Նպատակ ունենք հայկական մշակույթի մի մեծ ցուցահանդես կազմակերպել Վատիկանում ու Հռոմում, բացի այդ, անցկացնել հայ մշակույթին նվիրված միջազգային գիտաժողով ու հայկական երաժշտության համերգներ։ Զանգվածային անկարգություններ ընտեղի ունեցել Հյուսիսային Իռլանդիայում, ամենից սկսվել է Բալֆաստում կաթոլիկների ու բողոքականների միջև փոխհրաձգությունից, ինչի հետևանքով երկու մարդ զոհվել է։ Այնուհետև կրքերն ավելի են թեժացել, ընդհարումներ ու ջարդու փշուր է եղել։ Անկարգություններ, հարյուրավոր մասնակիցներ, ինքնաշեն նռնակներ ու քարեր են նետել ոչ միայն միմյանց, այլև իրավապահների ու նրանց ավտոմեքենաների վրա։ Հյուսիսային Իռլանդիայում այս տեսարանները կրկնվում են ամեն տարի բողոքական օրանժիստների շքերթի նախորեին։ Հուլիսի 12-ին օրանժիստները նշում են 17-րդ դարի վերջին բողոքական թագավոր Վիլհելմ III օրանացու հաղթանակը կաթոլիկ միապետ Հակոբ II-ի նկատմամբ։ Այդ օրը բողոքականները երթով անցնում են նաև կաթոլիկաբնակ թաղամասերով, ինչը հաճախ ավարտվում է բռնություններով։ 70 տարի առաջ այս օրը սկսվեց հայրենական մեծ պատերազմը։ 1941 թվականի հունիսի 22-ի առավոտյան ֆաշիստական Գերմանիան առանց պատերազմ հայտարարելու ուխտադրուժ կերպով հարձակվեց խորհրդային միության վրա։ Մարդկության պատմության ամենադաժան ու արյունալի պատերազմը պաշտոնական տվյալով ավելի քան 26 միլիոն կյանք խլեց։ Ոչ պաշտոնական թվերը կրկնակի եռակի մեծ են։ Ընդ որում մարդկային ամենամեծ կորուստը տվեցին խորհրդային ժողովուրդները։ Հիշատակի և սկո տարելիցը նշել են ԱՊՀ կամ նախկին միութենական շատ երկրներում, որտեղ միջոցառումներն անցկացվել են հիշատակի իմ հերթափոխը նշանաբանով։ Համընդհանուր ակցիային են միացել նաև հայաստանցիները, առավոտյան մի քանի 100 երևանցին հետ մեծ հայրենականի վետերաններ, հասարակական ու երիտասարդական տարբեր կազմակերպությունների անդամներ հավաքվել են հաղթանակի զբոսայգում Մայր Հայաստան հուշարձանի մոտ հարգանքի տուրք մատուցելու պատերազմում ընկածների հիշատակին։ 41-45 թվականներին խորհրդային բանակ է զորակոչվել ավելի քան 600 000 հայ, նրանց կեսից ավելին այդպես էլ տուն չի վերադարձել։ 106 հայազգի զինվորական դարձել է խորհրդային միության հերոս։ Հայրենական մեծ պատերազմում իրենց զինվորական հմտություններով աչքի են ընկել լեգենդար զինհրամանատարներ, մարշալներ Հովհաննես Բաղրամյանը, Համազասպ Բաբաջանյանը, Արմենակ Խանֆերցյանը, որն ավելի հայտնի է Սերգեյ Խուդյակով անունով, և ծովակալ Հովհաննես Իսակովը։ Պան Կի Մունը ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի պաշտոնում կմնա ևս 5 տարի։ Գլխավոր ասամբլեան նրա թեկնածությունը հաստատել է առանց քվեարկության միահամուր հավանության հիման վրա։ 67-ամյա գործիչն այդ պաշտոնի միակ թեկնածուն էր, Մունի վերընտրությունը պաշտպանել են ՄԱԿ-ի բոլոր 192 անդամ երկրները։ Պան Կի Մունն արդեն երթում է տվել, բայց պաշտոնավարման երկրորդ հնգամյակը սկսվելու է եկող տարվա սկզբից առաջին ժամկետը լրանալուց հետո։ Հարավկորեացի դիվանագետը, որը նախկինում իր երկրի արտգործնախարարն էր, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար է դարձել 2007 թվականին, փոխարինելով Քոֆի Անանին։ Մունին քննադատում են Վաշինգտոնի հետ սերտ բարեկամության համար, բայց և դրվատում են Կոտ դիվուարի հակամարտության ու հյուսիսաֆրիկյան հուզումների ժամանակ ցուցաբերած կոշտ դիրքորոշման համար։ Համերաշխության ևս մեկ ցուցադրություն այս անգամ ամերիկյան սենատում։ Կոնգրեսականները միաձայն հավանություն են տվել կենտրոնական հետախուզական վարչության տնօրեն Լեոն Պանետայի նշանակմանը Պենտագոնի ղեկավարի պաշտոնում։ Նա երկրի համար կարևորագույն այդ աթոռը զբաղեցնելու է Ռոբերտ Գեթսի փոխարեն, որը մեկ շաբաթ հետո անցնելու է Թոշակի։ Իսկ ԿՀՎ-ի ղեկավարությունը ստանձնելու է Աֆղանստանում ՆԱՏՕ-ի ուժերի գործող հրամանատար գեներալ Դևիդ Պետրեուսը։ Վերլուծաբանների կարծիքով Օբաման Պանետային ընտրել է ամենից առաջ նվիրվածության և կոնգրեսում նրա ունեցած ազդեցության համար, իսկ բյուջե կազմել ու նրա փորձն անգնահատելի կլինի ծախսերի կրճատման ծրագիրն առաջ տանելու համար, որը Օբամայի կարևորագույն խնդիրներից մեկն է։
Արտահերտ լիագումարնիստը այսօր հրավիրել Ադրբեջանի հայերի համագումարը։ Լեռնային Ղարաբաղի խաղաղ կարգավորման սկզբունքների քննարկման բոլոր այս տարիներին անտեսվել են հայ փախստականության իրավունքները, շահերն ու պահանջները։ Հայտարարել են նիստի մասնակիցները, իսկ միջազգային կազմակերպությունները նրանց խոսքով խտրական վերաբերմունք են դրսևորել հայ փախստականության վերաբերյալ։ Մասնարարապես կարգավորման փաստաթղթերում արձանագրված չեն հայ փախստականների շահերը եւ նրանց ճակատագրին առնչվող հետագա քայլերը։ Համագումարն ընդունել է հայտարարություն ուղղված միջազգային կառույցներին։ Միջազգային միջնորդների առաջարկները, որոնք ապահովում են փախստականների ու տեղահանվածների միայն մի մասի վերադարձը հայրենի օջախներ եւ մյուսների հայրենադարձության մերժումը, խտրական է եւ անընդունելի, ասված է հայտարարության մեջ։ Իսկ կարգավորման գործընթացը հովանավորող երկրների քաղաքականությունը, որն արգելում է Արցախի վերահսկվող տարածքներում բոլոր տեսակի ենթակառուցվածքների կազմակերպումը, հանգեցրել է հումանիտար իրավիճակի վատթարացման տարածաշրջանում, ասված է հայտարարության մեջ։ Համագումարը որոշել է միջոցներ ձեռնարկել հայ փախստականների հայրենադարձության իրավունքն իրականացնելու համար եւ դիմել է ՄԱԿ-ի կառույցներին հայ փախստականների նկատմամբ կատարված հանցագործությունների փաստերի շուրջ մանրակրկիտ հետաքննություն անցկացնելու խնդրանքով։ Դրույթից մեկը այսպեսին է, որ միջազգային ուժերը ապահովում են Ղարաբաղ վերադարձած ադրբեջանական փախստականների ուրեմն անվտանգությունը, բայց օրինակ չկա հայ փախստականների վերադարձ ընդհանրենք գարմանած աշխարհ, հա այնտեղ նրանց ֆիզիկական անվտանգության ապահովման ոչ մի երաշխիք չկա միջազգային ուժերի կողմից։ Կազանյան երակող հանդիպման ընթարաջ հայտարարությամբ է հանդես եկել ՀՅԴ-ի Արցախի կենտրոնական կոմիտեն։ ՀՅԴ-ն բարձր է գնահատում Մինսկի խմբի համանախագահների ջանքերն ուղված Ղարաբաղի ադրբեջանական հակամարտությունում խաղաղության ապահովմանը։ Շեշտում բանակցային գործընթացում կողմերին առաջարկված միջազգային իրավունքի 3 հիմնարար սկզբունքները, նաև Հայաստանի դերը որպես ԼՂՀ անվտանգության երաշխավորի։ Դաշնակցության Արցախյան կազմակերպությունը համոզված է, որ որպես ինքնուրույն ու անկախ պետություն դեֆակտո կայացած Արցախի հանրապետության միջազգային ճանաչմամբ տարածաշրջանում կհաստատվի խաղաղություն, ինչը փաստվեց Կոսովոյի, Աբխազիայի եւ Հարավային Օսիայի միջազգային ճանաչմամբ։ Միջազգային խաղապահ ուժերի տեղակայում ահակամարտության գոտում ՀՅԴ-ի Արցախի կենտրոնական կոմիտեն անընդունելի է համարում դիտարկելով այն ուղղակի միջամտություն ինքնիշխան ու անկախ պետության ներքին գործերին, վստահ լինելով, որ Արցախի ժողովրդի իրավունքն է ինքնուրույն տնօրինել սեփական ճակատագիրն ու երկրի ապագան։ Վստահ լինելով, որ իրավունքի համար պայքարի հաղթանակը կանխորոշված է, իսկ մեր երկրի անկախության ճանաչման գործընթացը աշրջելի, ՀՅԴ-ի Արցախի կոմիտեն վերահաստատում է Արցախյան ազատագրական պայքարը վերջնական հանգրվանին հասցնելու վճռականությունն ու կոչանում համանախագահներին ու միջնորդներին զերծ մնալ հավասարակշռությունն ու խաղաղությունը խաթարող քայլերից։ Կազանյան հանդիպման մասին լավատեսորեն է արտահայտվել ԵԱՀԿ գլխավոր քարտուղար Մարկ Դեբրիշամբոն, ինչպես փոխանցում է ՌԻԱ Նովոստի գործակալությունը Մոսկվայում տեղի ունեցած մամուլի ասելիսում, նա հայտարարել է, որ Կազանյան հանդիպումը հաջողությամբ կպսակվի եւ կհանգեցնի հակամարտության կարգավորմանը, իսկ տարածաշրջանում կհաստատվի խաղաղություն եւ կայունություն։ Հայաստանի մանկավարժական համալսարանի մագիստրոսներն այսօր ստացան իրենց դիպլոմները, 97 մագիստրոսներից գերազանց 13-ին դիպլոմները հանձնեց վարչապետը։ Բացի համալսարանի խորհրդի նախագահից ուսանողներին շնորհավորելու են եկել նաև նախարար Արմեն Աշոտյանն ու Արարատյան հայրապետական թեմի առաջնորդը։ Գերազանց մագիստրոսի դիպլոմներ են ստացել նաև երկու արտասահմանցի ուսանողներ, որոնք շնորհակալություն հայտնեցին մանկավարժական համալսարանի դասախոսական կազմին լավ կրթություն ստանալու համար։ Վկայականների հանձնումից հետո կայացավ նաև համալսարանի խորհրդի աշխատանքային խորհրդակցություն, որի ժամանակ բուհի ռեկտոր Ռուբեն Միրզախանյանը խոսեց համալսարանի ուսումնական տարածքների մասին։ Ձեր կյանքում բացվում է մի նոր էջ։ Մի նոր, միգուցե ավելի պատասխանատու էջ, քանի որ այսուհետև ստանալով համալսարանում գիտելիքներ, դուք այդ գիտելիքները պետք է կիրառեք կյանքում, եւ այդ պատասխանատվությունը մի կողմից երիտասարդ սերունդի նկատմամբ, մեր ազգի ապագայի նկատմամբ, մյուս կողմից բնականաբար ձեր վարքով, ձեր գիտելիքներով դուք պետք է բարձր պահեք մանկավարժական համալսարանի հեղինակությունը։ Կարծում եմ, որ կգա ժամանակ, երբ ավագ դպրոցում դասավանդելու իրավունքը կվերապահվի մագիստրոսներին, մագիստրական կրթություն ունեցողներին։ Եվ իհարկե դա նաև բավական լուրջ խնդիրներ է դնում բարձագույն ուսումնական հաստատությունների առջև, երբ նախևառաջ մանկավարժական համալսարանի Հայաստանի Հանրապետության կառավարության նախընտրել պետական գույքի կառավարման վարչությունը նոր պետ ունի վարչապետի որոշմամբ, այդ պաշտոնում նշանակվել է Արման Սահակյանը։ Հիշեցնեմ, այս պաշտոնը թափուր էր նախկին պետ Կարինե Կիրակոսյանի աշխատանքից ազատվելուց հետո։ Նորանշանակ պաշտոնյային վարչապետը վաղը կներկայացնի իր ղեկավարած հիմնարկի աշխատակիցներին։
Աշտարակում այսօր երաժշտական մեծ իրադարձություններ քաղաքը հյուրընկալել էր նշանավոր կոմպոզիտոր 90-ամյակը տոնող Էդվարդ Միրզոյանին։ Միջոցառումը սակայն նվիրված էր ոչ միայն նրան, այլև նրա հասակակից 4 կոմպոզիտորներին, այսինքն նշանավոր հնգյակին, որ 20-րդ դարի հայ դասական երաժշտության գլխավոր անուններն են. Միրզոյան, Բաբաջանյան, Հարությունյան, Խուդոյան, Սարյան։ Նոր սերունդը նրանց գործերը կատարում է մեծ հաճույքով ու հպարտությամբ։ Մեծ հնգյակի մեծ ներկայացուցիչ Էդվարդ Միրզոյանն աշտարակում վերջին անգամ շատ վաղուց էր եղել։ Այսօր նրան սպասում էին ոչ միայն քաղաքի, այլև ամբողջ Արագածոտնի մարզի երաժշտական դպրոցների սաները։ Մեծ ուրախությունն է երեխաները մեր ապագան են, և ես ուրախ եմ, որ անմիջապես պիտի շփվեմ երեխաների հետ։ Մարզի շնորհալիների շուրթերից հնչում էին Բաբաջանյանի երգերը, ստեղները տարածում էին նրա և Էդվարդ Միրզոյանի, Ալեքսանդր Հարությունյանի, Ղազարոս Սարյանի, Ադամ Խուդոյանի մեղեդիները։ Այս նշանավոր հնգյակի ստեղծագործությունը կամրջել էր նրանց և առաջին քայլերն անող փոքրիկ երաժիշտներին։ Աշտարակցի Աիդան Միրզոյանի տխուր վալսը սովորելիս հաճախ է տխրել, հետո հասկացել է, ստեղծագործության տրամադրությունն արտահայտելու համար պետք է ինքդ ունենաս նույն տրամադրությունը։ Քիչ դժվար էր սովորել Էդվարդ Միրզոյանի տխուր վալսը, բայց շատ գեղեցիկ ապրումներ է ստեղծում։ Իսկ օշականցի Մարուսյան Բաբաջանյանի մեղեդի ստեղծագործությունը համեմատում է իրենց գյուղի հանդարտ երեկոների հետ։ Ստեղծագործության ընթացքում դու զգում ես ամեն ինչ, զգացմունք, թե սեր, թե թախից, թե ինչպես են 5 կոմպոզիտորներն ընկերություն արել, վիճել, հաշտվել, եղել միմյանց նվիրված ու հավատարիմ, աշտարակցիներին պատմում էին հենց իրենք էկրանից։ Էդվարդ Միրզոյանի սան ականավոր կոմպոզիտոր Մարտին Վարդազարյանը նկատում է, որ երաժշտական ավակ և նոր սերունդների հանդիպումը փոխադարձ անհրաժեշտություն է։ Մի կողմը զգում է, որ սիրված է, մյուս կողմը շփվում է կենդանի լեգենդի հետ։ Այս միջոցառումների ոչ թե կարևորությունը, այլ անհրաժեշտությունը շատ մեծ է, որովհետև ցավոք սերնդափոխության հետևանքով միշտ չէ, որ մենք ճանաչում եւս արժանանում գնահատում ենք մեր մեծերին։ Արագածոտնի շնորհալիներն այսպիսով իրենց մասնակցությունն ունեցան մեծ հնգյակի 90-ամյակի միջոցառումներին, որոնք ամբողջ տարին հարստացնում են հանրապետության մեծ ու փոքր համերգասրահները։ Զարուհի Արզումանյան, Հակոբ Սարգսյան, Հայլուր։ Հայկական ներկապնակ նկարչական փառատոնն այսօր ներկայացրել է Գարնանային Սյունիքի գույները։ 26 հայ նկարիչ մեկ շաբաթ անցկացրել է Սիսիանում, Գորիսում, Կապանում ու Մեղրիում և փորձել հայրենի բնության վառ գույները կտավներին հանձնել այնպես, որ ցանկացած մարդ, որն անգամ Սյունիքում երբևէ չի եղել, կարողանա լիարժեք ընկալել այս բնաշխարհի գեղեցկությունն իր սարերով ու ձորերով, լեռներով ու հովիտներով, գետերով ու ջրվեժներով։ Վրձնի վարպետների ուշադրությունից չեմ վրիպել նաև Սյունիքի պատմաճարտարապետական հուշարձանները և այսօր հայկական ներկապնակ փառատոնի հերթական ցուցահանդեսին արվեստասերները հիացել են Տաթևի վանական համալիրով ու մեր հայրենիքի այս ինքնատիպ անկյունով։ Սյունիք մեկնած նկարիչներից ամենաավակը 90-ամյա Արմեն Աթայանն է, որը չի զլացել անգամ վարպետության դասընթացներ անցկացնել այնտեղ։ Փառատոնը դեռ շարունակվում է և ընդգրկելու է մեր հայրենիքի բոլոր տարածաշրջանները։ Հուշ երեկո նվիրված Ճապոնիայի երկրաշարժի զոհերի հիշատակին Եղիշեջ Հարնցի տուն թանգարանում այսօր հիշել են այդ ողբերգության նահատակներին։ Թանգարանի աշխատակիցները նշել են, որ Հայաստանում են ճապոնական այկիդո մարզաձևի մարզիկները և նրանք որոշել են Հայաստանի հյուրերի մասնակցությամբ հուշ երեկոյին ներկայացնել Եղիշեջ Հարնցի ստեղծագործություններն ու տարվա եղանակներին նվիրված ճապոնական մոտիվներով բեմականացում։ Ինչպես նշել է տուն թանգարանի տնօրենը, պատահական չէ, որ հուշ երեկոն այստեղ է կազմակերպվել։ Չարենցը հայտնի է նաև թանկաներով, ճապոնական եռատողերով, որոնք ի դեպ առաջիկայում կհրատարակվեն ճապոներեն թարգմանությամբ։ Տերևերն աշկան նահա դրչում են դեպի մահը, սկում արդեր ահեր։ Սավելից պատենից վել են գել կապույն, կարոդըդ կամար է կապում իմ հոգում մթին, իմ հոգու թանձը տապում։ Ինչպես կզարգանան իրադարձությունները, Հայլուրը ցույց կտա հետագա թողարկումներից։